կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ Ութամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ ուտեի։ Ես գրիլի շաք ուտեի։ Հավիտոս գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ես ուզում եմ իմանալ ինչ ա լինելու մեր հետ, իմ ու երեխայիս, մարդիկ, իմանալու են, որ դու ողջ ես։ Այզա։ Երբ։ Երբ բաղկա։ Ինչ պահ, Ազատ, ինչին ես սպասում։ Շատ ես հարցեր տալիս։ Ուղես։ Ջոն։ Պապան արդեն ասել է, կամ ես ու լիքը խաղալիքներ եմ։ Մերն եմ կյանքի։ Ազատ։ Ստես։ Հա։ Ազատ երեխուն ազատություն ապետ։ Իզա երեխենք ունեն այդ ազատությունը, ու ոչ միայն։ Ես վախկոտ եմ, բայց կյանքում երբեք ինձ համար չեմ վախեցել։ Հիմա ես միայն երեխայիս համար եմ վախենում։ Եթե հարց է երեխենա, ուրեմն կարաս հանգիստ լինես։ Ազատ, ես չգիտեմ, թե դու ինչ պլաններ ես մշակում, թե ինչ ես ես ամենն անում, բայց իմացի, ինչ էլ որ անես, դրան արդարացում չկա։ Պաստորին, ես եմ մեղավոր, որ ինձ սպանել է։ Ես եմ մեղավոր, որ ինձ փոխել են, Իզա։ Չէ, Ազատ, բայց ով որ մեղավորա, վաղուց արդեն թանկ ավճարում դրա համար ու շարունակում ավճարել իր գործած սխալի համար։ Դու երկու տարի ապրել ես, երբ որ մարդ խելագարվում ա։ Լրի։ Դու ոչինչ չգիտես։ Չգիտես, թե ես երկու տարվա ընթացքում ինչերի մեջ ով եմ անցել։ Չգիտես, թե ինչ ա նշանակում հարված ստանալ այն մարդկանց կողմից, ում կյանքիցդ առավել է սիրել։ Չգիտես, ինչ ա նշանակում ուրիշի կյանքով ապրել, ուրվական լինել։ Դու ոչինչ չգիտես, Իզա։ Արի ժամանակ չկորցնենք, խնդրում եմ քեզ։ Արի հենց վաղը գնանք ու բոլորին ասենք, որ դու ողջ ես։ Ուր գնանք։ Ուր գնանք։ Իզա, ինձ ոչ մեկ չի սպասում։ Շահավերդյանների ընտանիքում արդեն Տիգրանի արձանն է կանգնեցրել։ Իսկ այն ընտանիքում, որտեղ որ ես եմ մեծացել,
Իմ գոյության մասին, իմ մահվա մասին ոչ մեկ չի հիշում։ Ուր գնա։ Այդ տանը արդեն իրենց հարազատ տղեն այն տեղը գրավել։ Չի հասած։ Այդ այդպես չի։ Քեզ բոլորն էլ հիշում են։ Բոլորն էլ քեզ համար տարապում են։ Մայրդ։ Մայր չունեմ, Իզա։ Եթե չես ուզում լսես, ստիպված ես լսել։ Մայրդ ամեն օր քո անունն է տալիս։ Արցունքները աչքերից գլորվում են։ Իսկ նշանը ամեն ինչ անում է երեխայի ապագայի համար ու ապահով մանկություն ապահովելու համար։ Մի քանի օր առաջ անգամ շքեղ բնակարան է գնել երեխայի համար։ Վերջ։ Բավական։ Ես լավ գիտեմ ով ինչ արել ու ինչ անում։ Ուսանստո ոչ մեկի անունը իմ մոտ չտաս։ Ուսում ես, ոչ մեկի անունը իմ մոտ չտաս, Իզա։ Չէ, դու ուղակի չես թաքնվում։ Դու ուզում ես վրեժ լուծել։ Ազատ։ Ազատ, խնդրում եմ, նման բան մի արա։ Ոչ ոք մեղավոր չի, լսում ես։ Ես քեզ լավ եմ ճանաչում։ Դու այդ ամեն ինչից ավելի շատ կտարապես։ Չէ, Իզա։ Ես էլ ոչինչ չեմ զգում։ Իմ վերքերը վաղուց ենս միացել։ Ինչն է լվացած, արա։ Ուղեղը տա լվացած, այ հոգնա, ծը գամատը գլուխը ծխելու եմ։ Կազիոլ։ Հա, պապճան։ Գորնոր հիվանդանոցի ձանգեցին։ Մորդ էսօր ստուգման պիտի տարվեր։ Բայց ոչ ես եմ ֆիքսել մոտս, ոչ էլ մայրդ։ Ես հանդիպման եմ, Սերգոն էլ քաղաքում չի։ Ես կտանեմ, պապճան։ Հա, ես որ վերջացնեմ, ուշ կլինի, ուշադիր կլինես։ Այդ ցավը տանեմ, այդ մեկը պտի չասեր։ Լավ, ես էս ամորդ կզգուշացնեմ։ Գործերի տեղի ցավը տանեմ, ես մամային կասեմ։ Հա։ Ինչի ես ես համարին զանգել։ Որովհետև են համարը տանջատել ես։ Համբերի հիմա չեմ կարող հանդիպել, իրավիճակը ահավոր լարված է։ Պիտի որոշենք, որ իրավիճակում ոնց ենք անելու։ Սենց ռիսկայինա։ Էլի եմ ասում, հիմա հարմար պահ չի։ Ամեն ինչ հիմա նորմալ է, հենց որ հարմար լինի, ես քեզ տեղյակը պահեմ։ Ես համարին էլ չզանգես, լսում ես, Ալեքս։ Ապում էր զանգել, ասես որ պիտի գնանք հիվանդանոց։ Ինձ էլ էր զանգել, հա, ասեց որ ես քեզ պիտի տանեմ։ Բայց մի աստ պահ կա, էլի, տենց աղջկա եթե հանդիպման եմ, մամ ջան։ Ասի կարող է ինձ պատվեր կանես, մամ ջան։ Ո՞նց եմ անելու։ Դե տաքսիով գնա, կամ թեկուզ Իվայի հետ։ Ուղղակի պապան այս անգամ պիտի բան չիմանա, էլի։ Ուղղակի սիրտս կպել է, մամ ջան։ Այս անգամ իսկականից զգում եմ, ոնց որ սիրահարվել եմ, էլի։ Այգոր, ընդհանրապես որոտ նման չես։ Հայրդ աղջիկների հարցում շատ զուսպ է։ Լավ, հիմա ինչ ենք անում։ Քեզ մենակ կգրեմ։ Ա, Իվան։ Իվան նյարդերիս վրա արդեն ազդում է։ Ես ինձ լավ եմ զգում, ավելի լավ է հանգիստ գնամ ու հանգիստ կամ։ Ուզում ես տաքսի կանչեմ։ Ես կկանչեմ։ Գոր, բայց հայրդ էս ամեն ինչի մասին դի չի մնա, որովհետև լավ չի լինի։ Թե լավ չի լինի, չէ, այդ վերջը կլինի, մամ ջան։ Ապան բան պտի չիմանա, ու չի էլ իմանա։ Բարնակ, եթե համով էլ չլինի, կասես, որ համեղա։ Բայց ես չեմ կասկացում, ես համոզված եմ, որ շատ համեղա լինելու։ Լավ, դե գնամ ճաշպերը։
Ես եմ մտածեցի արդեն լցրել ես։ Չէ, քո ճաշնա դու էլ լցրա։ Վերջացնա զանգի։ Բայց հանկարծ բերանիցը չթռցնես, լավ։ Համ գնա, էլի գնա, որ եսը գնամ, ուշացա արդեն։ Լավ։ Կներեք, բայց ինձ թվաց ուրիշ մեքենա էր գալու։ Ուրիշ մեքենա պետք է գար, ուղղակի մեքենայից քնքիներով ես փոխարինեմ։ Արնակ ջան, գիտեմ, որ տոմատով ճաշ չես սիրում, բայց Աստղիկը ոնց որ մենակ տոմատով կարող ա պատրաստել, դե որ պատրաստում էր, ես էլ ձնչի հանեցի։ Դե լավ, ոչինչ, կուտեմ։ Եթե համով չլինի, մեկակ ասես, որ համով ա։ Չէ, չեմ ասի։ Կարևոր է, որ սենյակից դուրս ա եկել։ Բեր, Աստղիկ ջան, բեր օգնեմ։ Արի, արի նստի կողքս։ Չէ, աղնա, բերեմ նոր։ Պետ պլաները փոխվեցին։ Ուր են գնալու։ Հիմա կասեմ, հասցեն ասա։ Աստղիկ ջան, աղա կարևոր չի։ Հա, ճիշտ է, ստեղի ամեն ինչի համնոհոտը դու ես արի։ Այս ճաշից երբեք չեմ պատրաստել, բայց երևի պիտի, որ լավ լինի։ Ես համոզված եմ։ Համով չի։ Ո՞նց համով չի։ Չեղավ, արնակ։ Այն ճաղի է։ Ճաղի աստացվել։ Աղի, որն է։ Սոր աղամանը շուրտացնել ես ճաշի մեջ։ Ոչինչ, ոչինչ։ Կսովոր ես, զարան կսովորացնի, չէ՞։ Բայց ահա փորձը դի։ Սկզբից էր փորձը, թե հետո։ Չէ, աղը լցնելուց հետո։ Դե լավ, ոչինչ, կարևոր չի։ Զարա ջան, մի հատ արագ-արագ ձվածեղ կանես, չէ՞։ Հա, իհարկե, Արնակ ջան։ Դե լավ, մոռացել ճաշի մասին արդեն։ Այսօր ձվածեղ կուտենք։
ուրակի նման այս։ Շատ սիրուն։ Քեզնից հաստատ, որ սիրուն չի։ Հավատս չի գալիս։ Ինչին։ Որ մյուս ամսի 15-ին ամուսնանում։ Ամսի 15-ին։ Կհավատաս։ Ինձ թվում էր, որ այդ օրը չի գալու։ Քրոջը սպանության դեպքից հետո ես մտածում եմ, որ երբեք չեմ ամուսնանում։ Նույնիսկ ծնողներիս եմ ասել այդ մասին։ Այնքան կուզեի հիմա ծնողներս ողջ լինեին։ Տեսնես ինչ կասեին քո մասին։ Կտային իրենց համաձայնությունը։ Դե հաշվի առնելով իմ անցյալը հնարավորա չհամաձայնվեին։ Տիգրան, ես դա նկատի չունեի։ Ես նույնիսկ մոռացել էի այդ մասին։ Մակես շատ կհավանեին ու կտային իրենց համաձայնությունը։ Դե եթե դնեին, թե ես քեզ ինչքան եմ սիրում ու հանուն քեզ ինչերի եմ պատրաստ, ինձ թվում է հաստատ կհամաձայնվեին։ Տիգրան, ուզում եմ գնանք ծնողներիս գերեզման։ Հիմա։ Հա։ Ուզում եմ ասեմ, որ հանգիստ լինեն ինձ համար։ Ասեմ ինչ կա, լավ տղայի հետ եմ հանդիպում, որ մենք շուտով ամուսնանալու ենք։ Դե ուրեմն կգնանք, կգնանք ու կասես։ Սպասելու եմ։ Չէ, գնացեք։ Հենց նոր իջավ մեքենայից։ Դա արդեն տեսում։ Ստացին, սուվոր է։ Նշանի ձերքի գործնում։ Կարևոր չէ, արի գնացում։ Բայց եթե ապահովա, կարող եմ ես տեսնել։ Մեզ ոչ մեկ էլ չի տեսնի, արի։ Ինչ կուզես, ասեմ բերեմ։ Ես այստեղ հանգստանալու չեմ եկել։ Դեռ հիվանդանոց էլ գնալ ոչ մի բան չեմ ուզում։ Չի, խնդիրներ կա։ Չէ, հերթական հետազոտություն է։ Շաքե, դու պետք է նշանին համոզես, որ քեզ երկրից դուրս հանի։ Գժվել ես։ Շաքե, չես հասկանում, ամեն ինչ վտանգավոր է, ռումբը ամեն րոպե կարող է պայթի։ Ժշկուհին նշանին ասել է, որ ինձ ինքնաթիռ նստել չի կարելի։ Չնայած, եթե ասացել չլիներ, ես չէի էլ պատրաստվում։ Ես չեմ պատրաստվում ընտանից ինչ-որ մի տեղ գնալ։ Դու չես հասկանում։ Դու սենց համ քեզ, համ երեխուն ես վտանգի տակ դնում։ Ես չեմ կարա սենց ձեզ պաշտպանեմ։ Մեզ պաշտպանելու կարիք չի լինի, եթե դու ինձ անդա չզանգես։ Եթե հիմա չէ, գոնե երեխեն ծնվելուց հետո ես պիտի կողքդ լինեմ։ Դու լուրը գժվել ես, հա։ Չնայած չէ, դու չես գժվել, դու ամեն ինչ շատ լավ գիտակցում ես։ Որոշել ես երեխայի միջոցով վրեժլուծ ես, հա, նշանից։ Որոշել ես երեխեն ծնվի, վերցնես, քաղաքարտերի լրիվ բացես ու փախնես, ինձ էլ մենակ թողնես, թքած ունենաս, թե իմ հետ ինչ կլինի։ Հենց այս չէ որոշել, չէ։
եթե որոշես ինձ օգտագործես, իմացի, եթե որոշես ինձ անդունդը գլորես, քո երեխուն իմ հետ եմ գլորելու, հասկացա՞ր։ Սպասի, ինչ ես խոսում։ Ես ոնց կարամ տենց բան անեմ, ես ոնց կարամ իմ երեխու մորը անդունդը գլորեմ։ Գժվել ես, Շաքե։ Ուղղակի ուզում եմ, որ իմ երեխեն ապահով տեղ լինի։ Ուզում եմ, որ իմ երեխեն հանգիստ լույս աշխարհ գա, հասկանում ես։ Ես հանգիստ եմ, շատ խնդրում եմ, որ ես տեղից գնանք լավ։ Ռոր, աղբեր, արային արևաններ դել չես հիշում։ Հիշմեմ, հիշմեմ։ Լավ չես, աղբ։ Լավ եմ։ Մաման, պապան։ Լավ եմ։ Պապան, մաման։ Որ։ Մորդ եմ արա, հերկուսի տեկը մորդ եմ! Ես պիտի հիվանդանոց գնամ։ Սպանելու եմ արա, սպանելու եմ ձեզ։ Շիարա! Իսովը։ Կուրը։ Կուրը։ Աստվածին։ Պապետ չկանգնես։ Ալեքս, ինչ ենք անելու։ Հանգիս Շաք է։ Ալեքս, գուրնը, հետևներից սա գալիս։ Չի կանգնեցի։ Ալեքս, ես դի մեքենայի մեջ դու դուրս չգա, Շաք է։ Գոր հանգիս, գոր հանգիս, գոր հանգիս, դուարա, դուարա էլ է ձերը, արի սեղարա, մորդելու եմ արա երկուսի տարա, Արպետ ու գնա, հանգիստ խոսանք! Դա քույտ ինչ խոսամ այ աննասում! Գոր! Գոր հանգիստ! Հանգիստ գոր! Հողե, որ ինձ ու չես սպաներ, անցենքոմ! Գոր! Անցենքոմ! Սնչումա հանգստացի! Որենք դի հիվանդանոց անենք! Ինչ հիվանդանոց գժվել է, Շաք է! Աշկերը, որ բացեց, մենք կորած ենք! Հիվացի, մինչ ես խոսում! Ես ինչ անեցի, գոր,
ասացի, աստված։ Ալեքս։ Եվ Աշակեն ու Գորը դեռ չեն եկել։ Չէ։ Ասացին երկար չի տևել։ Ես ինչ է անհասանելի։ Արոս Շահվերդյան, ընդհանրապես սոնոգրաֆիկ հետազոտությունների ժամանակ խնդրում են, որ հեռախոսներն անջատեն։ Տիկին Շաքեն հետո երևի մոռացել է միացնի։ Դե Գորի հեռախոսն էլ լավ գիտեք, մարդկոցը միշտ նստած է։ Ուր որա կգան։ Լավ, ինձ մի բաժակ սուրճ բեր։ Լավ, պարոն Շահվերդյան։ Բայց դու լավ մտածեցի, Շահվերդյան։ Բարոսի կամերաները մեզ ահագին օգնեցին։ Պարզել եք ինչ մեքենա է վագնացել։ Հելևոր չէ, բայց կարևոր բան եմ գտել։ Խոս ասեր բա։ Հետո առավոտ մեր փողոց մի հատ մեքենա է մտել։ Տվյալները մոտս կա։ Առավոտը մեզ պետք չի։ Գիտեմ, բայց այդ մեքենան դուրս է եկել մեր փողոցից հենց այն ժամին, երբ Պիզանը տանից դուրս եկել։ Բացի այդ ժամին մեր փողոցից ուրիշ մեքենա դուրս չի եկել։ Հարցը փորձեմ արել բոլոր հարևաններին, ոչ մեկ նման մեքենայով հյուր չի ունեցել։ Ուզում ես ասես, այդ մեքենան առավոտվանից սպասել է Իզայի դուրս գալու։ Իզան դուրս է եկել, ոնց որ եղիշն է ասում, բանալիները հետ տալու համար։ Այդ ժամանակ էլ տարել։ Բայց ով։ Կարող է Ալեքսի մատը խառնա։ Մարդ իր թող նստի Ալեքսի պոչին։ Դու էլ փորձի պարզել, թե այդ մեքենայի տերն ով է։ Ինչե որ հասկանանք, թե այս խաղը ինչ խաղ է։ Բարևսինք։ Բարևս ամաջան։ Հարագացրու Սերգու Կոստյանցի։ Պապ, մի քիչ առաջ գնացել է Իզայից տեղեկություն իմանալու։ Իզան իմ այժն ասեց, որ Իզան զանգել է ու ասել է, որ ամեն ինչ շատ լավ է ու չան հանգստանան։ Համար թողել է։ Չէ, բակ համարի թե զանգել։ Արագացրով։ Ինչ-որ բան է եղել կա։ Չէ։ Ջան։ Պապ ջան, ես սսր մենակ չեմ եկել ձեզ մոտ։ Գիտեմ, որ ձեր հոգիները հանգիստ չեն ինձ համար։ Որ ես մենակ եմ մնացել։ Բայց ուզում եմ այսօրվանից ձեր հոգիները հանգստություն գտնեն։ Ես էլ մենակ չեմ։ Տիգրանը ինձ հետ է։ Ես ապահով ձեռքերում եմ։ Թող ձեր հոգիները հանգիստ լինեն, որովհետև ձեր երազանքը կատարվեց։ Ես գտել եմ իմ անձնական երջանկությունը։
Բացիմ, արնակ համալինում ինչի բերեցինք ստերտի բժշկի տանեին ավենց! Բացի շակեր! Բացի շակեր! Մի ռոպե է! Ալեքս, բայց ինչի անգիտակից? Ես երասի երակ եմ կտրել. Բացիմ, բայց անգիտակից ա գոր! Հեսա գիտակցության կբերենք շակ։ Գոր, աչկետ բաց, գոր խնդրում եմ բաց, տղեզ, տղեզ, գոր, աստվոցի, աստվոցի։ Շակի արեսքում։ Դա հանգիստից։ Շակի անցեքում։ Ինձ, գոր, աչկետ բաց, խնդրում եմ, գոր, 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 խնդրում եմ բաց, գիտակցյան չի կարիս, աստվոցի, դե բժշկի տկար Այս? Շակի արեսքում։ Թող խնդրում եմ, ահ, գոր, գոր, խնդրում եմ, գոր, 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 առախ տորարա, սպանելու եմ, կեզ դարա իմ ձերներով եմ սպանելու, հանգիստ, հանգիստ, միարարա, ահ, գոր, այան ասում, գոր, դու սխալ ես ասկացել, հանգիստ եմ սխալ ասկացել, Հորս նման մարդու գրխի պոզեր ես դելում այս։ Իչեր ես խոսում։ Ահարա։ Դորդերը։ Ուղղի ձոր մի տում հարա։ Հոսկալ հերարա հորս մող իրես դուլի ես։ Հանը սպանելու եմ հարա։ Հարա կամ ես ես կվերաստեմ կամ դուք ինձ։ Երևակարթան ձոր ես տալի։ Երևակարթան ես եմ ձոր տալի այ ոչխար։ Ձերը դրել էի մորս փորին հարա։ Հարա սպանելու եմ երկուսիդ է։ Սանացունի հետ է իր առահորը պողում է։ Շակե դու սարիստեղից։ Տղես, դու չեն գալի։ Դու սարիստեղից։ Տղես։ Արե ես կեզ ինչ տղա, դու սովորական։ Սարի։ Սարի ժամանակ ունենա։ Սարի բոտ խազերը։ Ալեքսը վերջնա։ Ամեն ինչ լավ կլինի Շաքե։ Ոնց կարա լավ լինի։ Հիմա կարևորը որ դու գնաս տուն, նշանը չպետք է ոչ մի բան կասկածի։ Գնամ ինչ ասեմ։ Երեխեք լավ նորություն ունեն մեզ համար։ Ու այդ ինչ լավ նորություն է։ Մենք նշանվել ենք։ Պապճան շատ չուշացան մամա ենք։ Մի հատ արագ գնա Շաքի հենց հետևից։ Պապ։ Գորը ուրա։ Գորը։ Խնդրում եմ, կանգնիր, ով ես։